Հայաստանի առաջին տեխնոլոգիական կենտրոնի Դալան տեխնոպարկի շինարարության կարևորագույն փուլերից մեկն է։ Նախագծի վրա աշխատող թիմերի ուշադրությունն ու ուժերը կենտրոնացած են մեկ նպատակի իրականացման վրա։ Շինարարության երկու մասնաշենքերը 15-րդ հարկում պետք է միանան եւ հիմք ստեղծեն միասնական հարկերի շինարարությունը շարունակելու համար։ Դալան տեխնոպարկը առանձնահատուկ է ոչ միայն իր ճարտարապետությամբ, այլ նաև կոնստրուկտիվ լուծումներով։ Սովորաբար նմանատիպ առանձնահատուկ շենքեր նախագծելուց մենք նախ մտածում ենք նրա կոնստրուկտիվ հետագա աշխատանքի մասին, թե ինչպես նա կաշխատի, հետո նայում ենք, թե ինչպես նա կիրականացվի, այսինքն շինարարության process-ները սկզբից մինչև վերջ պատկերացնելով։ Շենքի առանձնահատկությունը նրանումն է, որ հիմնական բարդությունը կայանում էր այս խոռոչի վրայի ծավալի կառուցումը եւ այդ կառուցման ընթացքում նրա աշխատանքը։ Նախատեսվում էր տեխնոպարկի երկու մասնաշենքերը իրար միացնել, տեղադրելով 24 մետր երկարությամբ թվով 6 մետաղական ֆերմա, որոնք կծառայեն որպես կապող կոնստրուկցիա երկու մասնաշենքերի միջև։ Կախված մետաղական ֆերմաների չափսերի հետ, ի սկզբանե որոշում ընդունվեց, որ պատրաստենք տեղում, հենց Դալան տեխնոպարկի շինարարական տարածքում, քանի որ ամբողջական հավաքման դեպքում տեղափոխության խնդիր ենք ունենալու եւ այստեղ մեր շինարարական մեկ տեղամասներից մեկում նախաձեռնեցինք հարմարանքներ, թե տեխնիկապես, թե մարդկանց աշխատանքի ապահովման նպատակով եւ տեղում սկսվեց պատրաստումը։ Պատրաստումը տևել է մոտ 1-1.5 ամիս։ Քանի որ նախատեսվավ, որ այս ֆերման պիտի սարքվի, երկու շենքերը միացնվեն իրար, բազայից մեկ թիմ հավաքվավ ու մենք տեղափոխվանք ստեղ մոտավորապես մի 2 ամիս առաջ։ Ու սկսեցինք 4 հոգով ֆերմաները պատրաստելը, դա շատ պատասխանատու գործ էր։ Ու մենք ամբողջությամբ տրամադրված այդ պատասխանատու գործին սկսել ենք նախապատրաստելը ֆերմանները համապատասխան չափսերի կտրտելը։ Այդ մետաղական միջոցները։ Դրանից հետո սկսել ենք այդ մետաղական միջոցները իրար հավաքվելը, իրար վրա հավաքելը։ Ոնց կարգնա ամբողջությամբ իրար կարկասով։ Մոտ 2 ամիս տևած նախապատրաստական աշխատանքներն ավարտված էին։ Մեկնարկեց ամենաբարդ փուլը՝ ֆերմաների տեղադրման աշխատանքը։ Ստեցինք տեղադրման աշխատանքները, որը իրենից պահանջում էր ավելի ուշադրություն, իր տեղադրման դժվարությունների հետ կապված եւ թե անվտանգային նկատառումներով։ Առաջի պատրաստված ֆերմեն, որ որոշել ենք արդեն շենքի վրա տեղադրենք, ճիշտ ասած շատ էինք անհանգստանում, որ ոնց կլինի, ոնց կստացվի, ինչ ձև կլինի, բայց անկեղծ ասած շատ հեշտ ստացվավ։ Մենք էլ չէինք պատկերացնում, որ այդքան սիրուն կստացվի։ Տարինք տեղադրեցինք հենց իր տեղը, դրանից հետո մեր սվարշիկների օգնությամբ ամրացրեցինք այդ ֆերման ու դա մի հատ լավ ուրախություն էր, բոլորս ծափահարում էինք, որ շատ ամեն ինչ սիրուն ստացվավ։ Այս 2 ամիսների ընթացքում մենք ձեռք բերեցինք այս արդյունքը, որը տեղադրվեց ֆերմաները, բայց դեռ առջևում ունենք շատ դժվար աշխատանքներ նաև։ Ինքը այս ներկայացնում է կոշտ ամրանավորում, որ բոլոր պետք է իր տարերը, երկտավորները բետոնացվեն, իր վրա կրելու 7 հարկ եւս, ինքանով դառնալու մեկ կտորից աշխատող շենք։ Դեռ շատ ունենք աշխատելու, թիմային աշխատանք է մեզ սպասվում, սա առաջի փուլն էր ընդամենը։ Պարկի շինարարության այս փուլում իրականացվել է շենքի երկու մասնաշենքերի միացումը 24 մետր թռիչքով 6 մետր բարձրությամբ ֆերմաներով եւ մակերևույթից 41.3 մետր բարձրությամբ։ Հետագա փուլը իրենից ենթադրում է մետաղական կապերի ստեղծումը այդ ֆերմաների միջև եւ մետաղական կաղապարամածի ստեղծումը։
Այս շենքը նաև առանձնահատուկ է դրանով, խոռոչի 4 բոլորը իրականացվել է ավելի ամուր ամրանավորում, ինչպես նաև կոշտ ամրանավորումով, ամբողջ իրան հարակից թռիչքները բարձրացել են մինչև վերջ եւ վերևում կապվում են միմյանց, ապահովելով այս խոռոչի 4 կողմի ամրությունը։ Դալան տեխնոպարկի երկու մասնաշենքերը միացված են։ Միասնական հարկերի շինարարության հիմքը պատրաստ է եւ ընդամենը 1 տարի անց Դալան տեխնոպարկը կներկայանա բոլորին ոչ միայն որպես մոնումենտալ շինարարություն իր բացառիկ ճարտարապետական, ինժեներական եւ կոնստրուկտորական լուծումներով, այլև որպես նոր ստանդարտներ թելադրող բիզնես միջավայր։